Բարձ է սարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ, ռադիոլոգ, սոնոգրաֆիստ, Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի դասախոս, բժշկական գիտությունների թեկնածու Նունե Եսայանին։ Բարձ ես, Նունե Կարլենովնա, շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ինձ եմ շնորհակալ հրավերի համար։ Նունե Կարլենովնա, բնականաբար թեման սպեցիֆիկ է և փորձելու ենք խոսել այնպես, որպեսզի մատչելի լինի մեր հետևորդների համար, ինչու ոչ ձեր պացիենտների համար, և թերևս առաջին հարցը հետևյալն է, որ տարիքից կարելի է դիմել ուրտրաձայնային հետազոտության։ Ուրտրաձայնային հետազոտության կարելի է դիմել ներարգանդային կյանքից։ Նորածնային շրջանը, ինչ է ծերունական շրջան։ Շատ հաճախ ասում են, երբեմն շատ ավելի վտանգավոր են ճառագայթման հետևանքները, քան բուն հիվանդություն բուժելը։ Այս դեպքում դուք որպես մասնագետ կուզենայի ձեր տեսակետը, ինչքանով է, հա, սոնոգրաֆիան եւ այլ առհասարակա այ հետազոտությունները, որոնք կապ ունեն ճառագայթման հետ, իրենց ազդեցությունը թողնում բուն հիվանդության վրա կամ զուգահեռ զուգակցող հիվանդությունների վրա։ Ձեր պրակտիկան ինչ է ցույց տալիս։ Սոնոգրաֆիան ընդհանրապես ոչ մի տեսակի ճառագայթային բացական ազդեցություն չի թողնում, ոչ հիվանդության, ոչ օրգանիզմի վրա։ MRT-ն կատեն, միգուցե կասեն համապատասխան մասնագետները։ Սոնոգրաֆիայի համար կարող եմ հավաստորեն ասել, որ ոչ մի պաթոլոգիական ազդեցություն չունի։ Բժշկուհի, ինչ գանգատներով են հիմնականում դիմում ուլտրաձայնային հետազոտության, այլ կերպ ասած, ովքեր են ձեր պացիենտները։ Մեզ դիմում են ոչ միայն գանգատներով, այլ պրոֆզնումներով ևս։ Հիվանդանոցը կազմակերպել է պրոֆզնումներ չնչին գումարներով, որպեսզի ժամանակին հայտնաբերվի հիվանդությունը և կանխարգելվի։ Իսկ ընդհանրապես գանգատները տարբեր են։ Կարող է և պարանոցի շրջանի գանգատներ լինել, որը տարբեր հիվանդությունների ժամանակ լինել, որը վայնի խորոչի, փոքր կոնքի խորոչի, հոդացավեր, հղիություն։ Առավել շատ ինչ գանգատներ են հայտնաբերվում Նունե Կարլենովնա ձեր պրակտիկայում և թերևս ունի դա բացատրություն։ Այո, վերջերս շատ հաճախակի հանդիպում է վահանաձև եղցի հիվանդություններ, պապիլյար կարցինոման են շատ հաճախակի ենք վերջերս հայտնաբերում, այդ կորոնավիրուսից հետո հաճախակի ենթասուրծ իրերձիտներն են գլուխ բարձրացրել, լեղաքարային հիվանդությունները, միզաքարային հիվանդությունները, ճարպակալումը լյարդի, շականակագեղցի գերաճը, միոմաները, ձվարաների ուռուցքները և ընդհանրապես անկալոգյան վերջին տարիներում շատ ակնհայտ է դարձել ու շատ են հիվանդները։ Իսկ եթե սեռային առումով բժշկուհի տարբերակենք, առավել շատ ձեր պացիենտները տղամարդիկ են, թե կանայք, և երկու դեպքում էլ տղամարդկանց մոտ առավել շատ ինչ հիվան, ինչ, հա, պատկեր է իհայտ գալիս առավել շատ, և կանանց մոտ, թեև ձեր նշած, հա, պաթոլոգիաներից բարձրացավ, թե որոնք են տղամարդկանց դեպքում հայտնի իհայտ գալիս, որոնք տղամարդկանց, բայց այնուամենայնիվ կխնդրեմ մի փոքր այս առումով մանրամասնեք։ Տղամարդկանց մոտ շատ հաճախակի լինում են լյարդի ճարպակալումներ, լեղաքարային հիվանդություններ, միզաքարային հիվանդություններ են շատ հայտնաբերվում, շականակագեղձի խրոնիկ հիվանդություններ, բորբոքումներ և գերաճներ։ Իսկ կանանց? Կանանց մոտ շատ հաճախակի ես եմ տեսնում ենթասուրծ իրայեզիտները, պապիլյար կարցինոմաները, վահանաձև կեղցի, իսկ մնացած ինձ թվում է տենց հարաբերական, ու միոմաները պարզավոր շատ-շատ են կանանց մոտ, և ձվարանի ուռուցքներն է վերջին ժամանակներից հայտնաբերվել։ Բժշկուհի, դուք այն մասնագետ բժիշկներից եք, ով առաջինն է թերևս ավետում հղիին, հա, հղի ընտանիքին, թե ինչ սեռի բալիկ է ունենալու։ Ինչու հենց 4 ամսականից հետո առհասարակ ասում են, որ 4 ամսականից հետո է, հա, կարելի պտղի մասին առաջին, այսպես, առաջին հնարավորություն ունենք 4 ամսականից հետո սեռը հայտնաբերելու, ինչու հենց 4 ամսականից հետո
հետո եւ առհասարակ այդ ընթացքում ինչ էմոցիաներ եք ունենում, կհիշեք որևէ զավեշտալի կամ թեկուս շատ այսպես մի դեպք, որ չնայած յուրաքանչյուր դեպք վստահ եմ, որ յուրովի այսպես ինքը հետաքրքիր է, որովհետեւ լուրը ինքնին արդեն իսկ մեծ ուրախություն եւ ոգեավորություն է պատճառում, բայց խնդրեմ նախոսենք ինչու հենց 4 ամսականից, ինչ է կատարվում այդ ընթացքում ապագա մայրիկի արգանդում եւ ինչ հետաքրքիր դեպքեր կան, որոնք որ միշտ հիշելիս ակամայի ժպիտ է առաջանում ձեզ մոտ։ Ինչու 4 ամսականից, դա արդեն անատոմիական կառուցվածքի հետ է կախված։ Դա 12 շաբաթականում արդեն ավելի հստակ է դառնում սերը անատոմիայի հետ կապված, որտեղ զարգացման փուլեր գոյություն ունեն։ Իսկ այդ սերը դրվագով ոչ միայն լավ եւ վատ դեպքեր են եղել, երբ որ սերը ասել ես, որ իգական սերը երեխա է, ծնողները շատ տխրել են, չգիտես ինչու։ Եվ մայրիկը, եւ հայրիկը։ Այո, եւ անգամ պատրաստ են եղել հեռացնելու այդ երեխային։ Եղել են դեպքեր, անգամ դա եղել է, շատ հաճախակի եմ ունեցել նման դեպքեր արդ երկրում, որտեղ որ ես եւս զբաղվել եմ սոնոգրաֆիայով, եւ անգամ ժամանակ եմ տրամադրել նրան, որ իրենց բացատրեն, որ սերը նշանակություն չունի, կարևորը առողջ երեխա ունենալն է եւ չի կարելի երեխայի հանդեպ ներարգանդային արդեն բացական էմոցիաներ ուղարկել երեխային։ Իսկ մեր Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում առավել շատ որ դեպքերի հետ եք առնչվում։ Մեր Հանրապետությունում նման դեպքեր, ճիշտ ասած, չեմ առնչվել, որ ասենք տենց տխրեն երեխայի սերը հետ կապած, եւ այդքան հաճախակի չեմ նայել հղիությունը։ Բժշկուհի, տեսեք, թեև հղիության մասին խոսեցինք, որ սերի մասին խոսեցինք, որ առաջինն եք այն բժիշկներից է, ով առաջինն է ավետում զույգին երեխայի մասին, սակայն լինում են դեպքեր, երբ սոնոգրաֆիայի ընթացքում պարզվում է, որ պտուղը մահացած է կամ որոշակի խնդիրներ եք իհայտ բերում, այսինքն երկու դեպքում է լուրը, այդ պարտավորությունը ձեր ուսերին է դրված, հա։ Եթե առաջին դեպքում դուք ուրախությամբ եք այդ մասին խոսում, երկրորդ դեպքում ինչ զգացողություններ եք ունենում, ինչպես եք կարողանում ձեր մեջ ուժ գտնել եւ մի կողմ թողնել մարդկային հասկացումները եւ որպես մասնագետ արդեն խոսել կոնկրետ բուն պաթոլոգիայի մասին։ Իհարկե շատ դժվար է, երբ որ հատկապես երբ սպասված երեխա է, երբ տեսնում եք, որ չի զարգանում եւ պետք է այդ լուրը հաղորդեք ծնողներին, իհարկե ինձ համար դա շատ դժվար է եղել միշտ, բայց ես միանգամից պատրաստել եմ նրանով, որ հաճախակի են նման դեպքեր հանդիպում, կարող է ինֆեկցիայի արդյունք լինել, ոչ մի վտանգ, ոչ մի սարսափելի բան չի եղել, ուղղակի հաջորդ անգամ լրիվ կստուգվեք, հետո նոր կարող եանաք։ Սոնոգրաֆիան, թե դուք ասացիք, որ առավել քիչ ճառագայթող հետազոտություններից է, այնուամենայնիվ շատ հաճախ ծնողների հատկապես ապագա մայրիկների մոտ կա մտավախություն, հատկապես առաջնային ծննդաբերության ժամանակ, որ սոնոգրաֆիայի հաճախ չգնալ, գուցե մեկը, հա, մի սոնոգրաֆիայից էսպես հետ կանգնել, որովհետև առաջինի դեպքում ոչ մի խնդիր չի առաջացել։ Այս առումով կուզենայի, որպես մասնագետ, փառատեիք մեր ապագա մայրիկներին, որ սոնոգրաֆիան ամեն դեպքում անհրաժեշտություն է եւ ոչ ճառագայթման, այսինքն ռիսկ ավելի շատ չհետազոտվելու դեպքում է։ Իհարկե ռիսկ ավելի շատ չհետազոտվելու դեպքում է, որովհետեւ կարող է պտուղը չզարգանալ, եւ եթե երկար մնա արգանդում, հետագայում կարող ունենանք ավելի լուրջ խնդիրներ, արյունահոսություն, որի հետևանքով կարող են անգամ հեռացնել արգանդը, կարող են ունենալ չզարգացող պտուղ, անոմալիաներ, որոնք կյանքին վտանգ են սպառնում, պետք է ժամանակին էլի հայտնաբերել, որ հասկանալ հետագա գործողությունները ինչ պետք է արվի, եւ եթե չկա վիժման վտանգ, ոչ մի ձևով սոնոգրաֆիան բացական չի անդրադառնում հաճախակի սոնոգրաֆիայի հետազոտությունները։ Միակ բանը, որ կարող է, ասենք, վտանգավոր լինել, մի փոքր տոնուսավորում է արգանդը սոնոգրաֆիան, բայց դրանից հետո խորհուրդ են տալիս 1 ժամ, ուղղակի սոնոգրաֆիայից հետո 1 ժամ պարկել։
եւ ոչ մի ուրիշ վտանգ չկա։ Ես շատ երկար եմ նայել նման խնդիրները եւ ամեն անգամ համոզվել եմ, որ սոնոգրաֆիան ընդհանրապես վտանգավոր չէ հղի կնոջ համար, պտղի վրա բացական չի անդրադառնում։ 9 ամիսների ընթացքում։ Այո, միայն եղել են դեպքեր, որ դոպլերի ժամանակ երեխան փակել է ականջները, ու ես երբ որ հետաքրքրվել եմ մնացել մյուս սոնոգրաֆիստներից, թե իրենք նկատել են դա, թե ոչ, իրենք էլ են նկատել։ Եկել են այն եզրակացության, որ ոչ թե ինքը վտանգ է ներկայացնում լսողության համար, այլ ուղղակի երեխային դուր չի գալիս սոնոգրաֆիայի ձայնը։ Շատ լավ, բշկուհի, դու ես զրույցի սկզբում թեև չնշեցի, բայց այնուամենայնիվ ուզում եմ մեր հետևորդներին տեղեկացնել, որ դուք այն մասնագետներից եք, ով թողել է Ռուսաստանում, հա, Մոսկվայում արտերկրում իր բարեկեցիկ աշխատանքը եւ եկել եք հայրենիքում ծառայելու որպես մասնագետ, որպես բժիշկ, հա։ Այս առումով կուզենայի ձեր փորձի փոխանակման մասին եմ ուզում խոսել, ինչքանով է, հա, արտասահմանյան փորձը, Ռուսաստանի Դաշնությունում ունեցած փորձը այսօր օգնում այստեղ այդ փորձը ներդնելու, եւ ինչ այսպես տարբերություններ եք նկատում մասնագիտական աշխատանքային առումով, հա, թե պացիենտների մասով, թե առհասարակ, արդյոք մենք կարողանում ենք ժամանակին համահունչ քայլել այ հենց սոնոգրաֆիայի զարգացմանն ուղված։ Արտերկրի փորձը իհարկե ինչ շատ է օգնում աշխատելու, համահունչ քայլելու հարցում գտնում եմ, որ կարողանում ենք համահունչ քայլել։ Իսկ կան կոնկրետ հետազոտություններ, որոնք թեև ներառում են, հա, սոնոգրաֆիստի ծառայությունների մեջ, սակայն Հայաստանի Հանրապետությունում դեռևս մենք չենք կարողացել հասնել այդ կետին, որպիսի անենք նաև այդ հետազոտությունը։ Ոչ, էլաստոգրաֆիայի ես ընդհանրում, որ ուղակի ստեղ հնարավորություն չունեմ անելու, իսկ ընդհանրապես մյուս կլինիկաներում արվում է էլաստոգրաֆիան, էլի շատ լավ մեթոդ է ժամանակին հայտնաբերելու չարբորակ, բարբորակ գոյացությունները։ Դոպլերոգրաֆիան անում ենք, այնտեղ էլ ենք շատ մեծ կիրառում ունել, այստեղ էլ մեծ կիրառում ունի։ Կխնդրեի այդ ծառայությունների մասին կոնկրետ ինչ հետազոտություններ եք անում, խոսեք դրա մասին։ Ստուգում են բոլոր օրգան համակարգերը, բանաձևքերը, լիմֆատիկ հանգույցները, որովայնի խորոչ, կրծքագեղձյան, փոքր կոնքի խորոչի օրգանները։ Եվ թերևս ամփոփելով մեր զրույցն ունեք Արլենովնա, ինչու դիմել հենց Իզմիլյան բժշկական կենտրոն ուլտրաձայնային հետազոտության համար։ Միայն ուլտրաձայնային հետազոտության բժշկական կենտրոն, Իզմիլյան բժշկական կենտրոն պետք է դիմել, որովհետև մենք ունենք շատ բարձր պրոֆեսիոնալ թիմ, բարձրակարգ պատրաստականության բժիշկներ, հոգատար, բարեհամբույր, ամեն ինչը կարելի է ասել մեր բժիշկների մասին, մեր մասին եւս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ հագեցած մասնագիտական զրույցի համար։